Անվտանգությունը այս ժամանակակից աշխարհում գրեթե թիվ 1 խնդիրն է գրեթե բոլոր հասարակությունների համար։ Ես նայում եմ նաև սոցիոլոգիական բոլոր այն հարցումները և ուսումնասիրությունները, որոնք իրականացվում են աշխարհի տարբեր հատվածներում, և եվրոպական հասարակության համար անվտանգությունը թիվ 1 խնդիրն է մտահոգությունների և սպառնալիքների, մարտահրավերների իմաստով, և Մերձավոր Արևելքում, և Կենտրոնական Ասիայում, և Հյուսիսային Ամերիկայում։ Շատ քիչ տարածաշրջաններ կան, որտեղ անվտանգությունը այդպես մոռացված կամ ոչ այդպիսի էական խնդիր է։ Անվտանգությունը շատ նման է թթվածնի, եթե կա, չենք նկատում, եթե չկա, անմիջապես սկսում ենք փնտրել և հասկանալ, թե ինչով ենք փոխարինելու կամ որն է դրա լուծումը։ Մենք 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո մեր ժողովուրդը, մեր պետականությունը ուղիղ բախվեց անվտանգային պրոբլեմների հետ։ Մենք ևս մեկ անգամ հասկացանք ինչ է սպառնալիք, ինչ է մարտահրավեր, ինչու ենք մենք խոցելի, երբ որ հաշված ժամերի ընթացքում ինքնիշխան պետականությունը կորցնում է տարածք, երբ որ ունես մի իշխանություն, որը ընդհանրապես ոչ միայն չի հետապնդում, այլ չի էլ հասկանում և ինքն էլ իրադարձությունների հետևից վազողի դերում է, հետևաբար հասարակությունը ինքը հայտնվում է արդեն բազմաշերտ խոցելիության տիրույթում։ Էլ չեմ խոսում պարենային անվտանգության մասին, էներգետիկ անվտանգության մասին, կոմունիկացիոն անվտանգության մասին, կիբեր անվտանգության մասին, տեղեկատվական անվտանգության մասին, բարոյահոգեբանական և մնացած բոլոր բաղադրիչների մասին, որը մարդը ինքը որպես բնության և հանրային հարաբերությունների սուբյեկտ, բնականաբար պետք է բոլոր իմաստներով կարողանա զգա անվտանգության այդ բոլոր բաղադրիչների գոյությունը, որպեսզի կարողանա պետության միջոցով և նրա կազմում ապահովի իր բնականոն գործունեությունը։ Մենք 2007 թվականին Հայաստանի Հանրապետությունն ուներ ազգային անվտանգության ռազմավարություն, որը բավական երկար ժամանակ, 13 տարի պատասխանում էր Հայաստանի Հանրապետության բոլոր անվտանգային, արտաքին քաղաքական և ներքին խնդիրներին։ Դա դրանից ծնվել էր բազմաթիվ փաստաթղթեր, առաջնորդող փաստաթղթեր բոլոր պետական հանրային կառույցների համար, և մեր ժողովուրդը հստակ գիտեր, որ պաշտպանված է, իր շահերը ոտնահարված չեն, առկա բոլոր պրոբլեմների և թերությունների, խնդիրների հետ մեկտեղ Հայաստանի Հանրապետությունն ունի հասկանալի, կանխատեսելի զարգացման ճանապարհ։ 2020 թվականին սրանք փոխեցին ազգային անվտանգության ռազմավարությունը, ինչ-որ փաստաթուղթ հրամցրեցին հասարակությանը, որը իհարկե քննադատվեց, բայց անմիջապես եղավ 44-օրյա պատերազմը, և այսօր մենք վերջին 5 տարիներին, կարելի ասել, Հայաստանի Հանրապետությունը չունի ազգային անվտանգության ռազմավարություն։ Այսինքն պարզ չի, թե Հայաստանի Հանրապետությունը իր արտաքին, ներքին, ռազմական, ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական, ռազմադիվանագիտական և մնացած բոլոր պետական և հանրային խնդիրների գործունեությունը, գործառույթները ինչ նպատակով է կառուցում, ինչ նպատակի վրա է կառուցում։ Այդտեղից էլ ծնվում է այն համոզմունքը, որ այո, ազգային անվտանգության ռազմավարություն սրանք կամ չեն կարողանում մշակել, որովհետև չեն հասկանում ինչ է կատարվում աշխարհում և չեն կարողանում տեսնել, թե որոնք են այն գլխավոր առաջնորդող խնդիրները և առաջնահերթությունները, որոնք պետք է սահմանվեն, և դրանց հասնելու ճանապարհները, որոնք պետք է մատնանշվեն, կամ էլ ուղղակի չեն ուզում դա անեն, որպեսզի գլխավոր խնդիրը դրանց չտուժի, այսինքն իրանց գոյության պաշտպանությունը, որպես իշխանություն գոյության պաշտպանությունը, իրանց իշխանության վերարտադրումը։ Իսկ որ ազգային անվտանգության ռազմավարություն գրեն, էլ չեն կարողանալու մի օր թուրքերին սիրաշահեն, մի օր ռուսներին, մի օր ամերիկացիներին, մի օր եվրոպացիներին և սեփական ժողովրդի անվտանգության, սեփական պետության տարածքային ամբողջականության խաթարումների հաշվին ապահովել իրենց իշխանության գոյությունը։ Ազգային Իսկ գուցե դա կոմպլեմենտար է, դուք օրինակ ինչ եք առաջարկում։ Կոմպլեմենտարության հետ Պահի ռազմավարություն ունեն։ Չէ, կոմպլեմենտարության հետ դա որևէ կապ չունի։ ազգային անվտանգության ռազմավարություն ունեն բոլոր պետությունները, նույնիսկ այսօրվա իրավիճակում կան երկրներ, դրանք իհարկե խոշոր երկրներ են, որոնք 6 ամիսը մեկ, մեկ տարին մեկ վերանայում են այս կամ այն դրույթները։ Չի կարող պետությունը չունենալ ազգային անվտանգության ռազմավարություն։ Մեզ անհրաժեշտ է որպես առաջարկ, ես սրա մասին բազմիցս խոսում եմ, շատ արագ մշակել ազգային անվտանգության ռազմավարության նոր մոդելի ռազմավարության տարբերակ։ Կարճառոտ կարող եք ասել այդ հիմնական ուղղությունները ձեր դիտարկմամբ։ Հիմնական ուղղությունները արտաքին քաղաքականություն, ռազմատեխնիկական, ռազմաքաղաքական խնդիրներ, արցախցիների վերադարձի իրավունք, Հայաստանի Հանրապետության պաշտպանական քաղաքականությունը, պաշտպանունակության խնդիրները, կիբեր և տեղեկատվական անվտանգության հարցեր, ներքին անվտանգության, համերաշխության, հանդուրժողականության և հանրային համախմբման խնդիրներ, պետական ինստիտուցիոնալ համակարգի զարգացում, Հայաստան-Սփյուռք հարաբերություններ, կրթական համակարգ, բարոյահոգեբանական համակարգ, տնտեսություն, տնտեսական տարբեր ճյուղերի համաչափ զարգացման և տնտեսության կողմից պետական անվտանգային քաղաքական խնդիրների սպասարկման ներդաշնակեցում։ Այսինքն սա կարճաժամկետի և երկարաժամկետի խնդիրներ են, մտահաղացումներ, առանց որի հասարակությունը գոյություն ունենալ չի կարող։ Այլապես հարց է առաջանում, ինչի համար է մեր հասարակությունը հարկ տալիս և ինչի համար են այդ գումարները վճարվում, բացի իհարկե աշխատավարձ և հավելավճար տալուց։ Այսինքն ո՞րն է դրված խնդիրը, որին մեր հասարակությունը համատեղ ձգտում է։ Այսօրվա փոփոխական աշխարհում և անկայունությունները շքերթում, որ աշխարհում տեղի է ունենում, էլ ավելի շատերն ասում են, որ այդ դժվար է լինելու, բա ոնց տեսնենք 5 տարի հետո, մարդիկ կան 1 տարի հետո չեն կարող, մարդ կա մի շաբաթ հետո չգիտի ինչ անելու, սա ճիշտ հարցեր են, բայց դա երբեք չի կարող արդարացնել հասարակության, պետության համար ազգային անվտանգության ռազմավարության բացակայությունը։ Մենք հետո, երբ որ դրա ժամանակ, այսպես ասած, չակերտավոր կամ երբ որ մեզ թվա, թե արդեն պատրաստ ենք դա անելու, նայում ենք, տեսնենք, որ սփյուռք ունենք, ոչ պետական կառույցներ, ոչ ինստիտուցիոնալ կարգ, ոչ էլ դրան համար պատրաստ հասարակություն իր բոլոր անհրաժեշտ բաղադրիչներով։ Իսկ կարծում եք, որ Սփյուռքն էլ պետք է մասնակից դառնա այդ ռազմավարության մշակման։ Սփյուռք ունեցող բոլոր պետությունները իրենց ազգային անվտանգության ռազմավարություններում կամ առնվազն պետական քաղաքականության մեջ Սփյուռքին հատկացնում են հստակ դերակատարություն։ Իսկ Սփյուռքը քո հասարակության, քո հանրության, քո տեսակի մի մասն է, առանց որի դու չես կարող ասել, որ լիարժեք արդեն իրականացնում ես քո արտաքին քաղաքականությունը։ Սրանք, որ փորձում են իրական Հայաստան անվան տակ Հայաստանի քաղաքացի հասկացությունը կտրել հայրենակից հասկացությունից և դուրս թողնել Սփյուռքի հսկայական հատվածին Հայաստանի պետական քաղաքականությունից, որովհետև այդպես իրանց հարմար է, որովհետև Սփյուռքին չեն կարողանում վախեցնել և վերահսկել, սա ամենասխալ քաղաքականություններից մեկն է, ինչպես ժամանակին ասվել է, Հայաստանը Սփյուռքով մի պետություն է, առանց Սփյուռքի բոլորովին այլ պետություն է։ Այս հենց պետականության զարգացման և ամրապնդման համար է անհրաժեշտ Սփյուռքը, բայց քանի որ մենք, նորից եմ ասում, փոփոխություններ աշխարհում և մեր շուրջը տեղի են ունեցել շատ, հետևաբար նաև Սփյուռքի դերակատարությունը, Հայաստան-Սփյուռք գործակցությունը ևս պետք է վերանայվի, վերարժևորվի և Սփյուռքի առջև նաև կամ Սփյուռքի կազմակերպությունների առջև դրված խնդիրներն էլ արդեն տարբեր պետք է լինեն։